Մի քանի օր է Հայաստանում է Միացյալ Նահանգների ժամանած պատվիրակությունը Կալիֆոռնիայի փոխնահանգապետ Ելենի Կունալակիսի գլխավորությամբ։ Բացի մի շարք պաշտոնական հանդիպումներից, հյուրերը կրտամշակութային այցեր են ունեցել, եղել են նաև հայոց ցեղասպանության հուշահամալիրում։ For me, planting a tree. Ինձ համար հայոց ցեղասպանության հուշահամալիրի տարածքում Կալիֆոռնիա նահանգի անունից ծառ տնկելն այցի ամենանշանակալից մասն էր։ Հպարտ եմ, որ Կալիֆոռնիան տարիներ առաջ ընդունել է հայոց ցեղասպանությունը, ինչպես նաև այն 9 նահանգներից մեկն է, որը ճանաչել է Արցախի անկախությունը։ Ամերիկացի քաղաքական գործիչների այս նարևմտյան Ամերիկայի հայ դատի հանձնախմբի նախաձեռնությամբ է կազմակերպվել, նրանց ներկայացուցիչներն էլ ուղեկցում են հյուրերին։ Հանձնախմբի ատենապետուհին վստահ է, որ հենց այս փոխայցելությունների միջոցով է հնարավոր ամրացնել երկու երկրների միջև կապերը։ Հայ դատի հանձնախմբի գլխավոր նպատակները ընդհանրապես հայոց ցեղասպանության արդար լուծում գտնելն է, նաև Հայաստանի Հանրապետության ներծուկ կանգնել, ծևեր գտնել, որպեսզի ամերիկան գարենա օգտակարը լալ Հայաստանի, Արցախի իրավունքներու ներծուկ կանգնել և վերջապես ամերիկահայ քաղաքները կազմակերպել։ Կալիֆոռնիա, Արիզոնա և Կոլորադո նահանգների ներկայացուցիչները փաստեցին արդյունավետ հանդիպումներ են ունեցել, հատկապես արտաքին գործերի նախարարի հետ քննարկել են համագործակցության հեռանկարներն ամենատարբեր ուղղություններով։ Այնքան են տպավորվել Թումոյով, որ Կոլորադոյի նահանգային պատգամավորն արդեն սկսել է ուղիներ փնտրել իրենց նահանգում ևս Թումո բացելու համար։ Մենք ուզում ենք շարունակել երկխոսությունը կրթության ոլորտում և ուսանողների փոխանակություն կատարել Հայաստանից Կոլորադո, Կոլորադոից Հայաստան։ Պատգամավորը հիշեցրեց, Կոլորադոն միակն է նահանգներից, որ պետական տարածքում հայոց ցեղասպանությանը նվիրված հուշարձան ունի։ Անցած տարի էլ Մայրուղիներից մեկի մի հատվածը Սարդարապատ է անվանակոչվել։ Եվս մեկ լավ նորություն էլ առաջիկայում է սպասվում. արդեն Կալիֆոռնիայում հայաշատ Գլենդելում նախատեսվում է հայ-ամերիկյան թանգարան կառուցել։ Գումարի մի մասը նահանգն է տվել, մյուսն էլ նախատեսվում են հանգանակությամբ հավաքել։ Հայոց ցեղասպանությանը նվիրված թանգարան կլինի, նվիրված բոլոր նահատակներին, որպեսզի նման հանցագործություններ այլևս երբեք չկրկնվեն։ Հայ դատի հանձնախումբը տարբեր մակարդակներում շարունակում է նաև աշխատանքները Լոս Անջելես, Երևան ուղիղ չվերթ բացելու ուղղությամբ։ Օտանավային ընկերություններուն պետք է ցևով մհամոզենք, որ իրենց համար նպաստավոր բան է շահապեր բան բիրելա, ժողովուրդ բիրելա անշուշտ, որովհետև հայությունը շատ կուկահոս, մանավանդ Լոս Անջելես են, բայց ավելի ֆինանսական խնդիր է, բայց ընթացքի մեջ է այդ աշխատանքը։ Նահանգի ներկայացուցիչները ևս շահագրգիռ են այս հարցում, իրենց էլ հաճելի կլիներ Երևանից անմիջապես Լոս Անջելես թռչել։ Հյուրերը նաև շրջանառվող լուրերին անդրադարձան, թե Միացյալ Նահանգները $100 միլիոն է տրամադրում Ադրբեջանին ռազմատեխնիկայի ձեռքբերման համար։ Նորա Հովսեփյանը նշեց, ամերիկյան օրենսդրությամբ արգելված է ռազմական նպատակներով գումար տրամադրել մի երկրի, որը մարդու իրավունքների դեմ գործողություններ է իրականացնում։ Իհարկե, Ադրբեջանը գտնում է ուղիներ Միացյալ Նահանգներից գումար ստանալու, սովորաբար տարածաշրջանում կարևոր գործընկերոջ անվան տակ։ Իսկ Հայաստանին և Արցախին տրամադրվող ֆինանսական օգնության կրճատումը ատենապետուին Ամերիկայի իշխանության ընդհանուր քաղաքականությամբ է պայմանավորում։ Թրամփն ամբողջ աշխարհում է կրճատել ամերիկյան օգնության չափը, սակայն կրճատման դեմ հայ դատի հանձնախումբը լայնածավալ արշավ է սկսել։ Նոր օրենք անցավ Կոնգրեսի House of Representatives ներկայացուցչական տունի մեջ, անալ Congresswoman Jackie Speier անցուց, որ ինքը ձագումով գես հայ է, $40 միլիոն ևս ավելցնելու Հայաստանի աջակցության գումարին վրա։ Եթե այս օրենքն ընդունվի, Հայաստանին տրամադրվող ֆինանսական աջակցության չափը 85 միլիոնի կհասնի, ակնկալվում է, որ ևս $5 միլիոն էլ Արցախը կստանա։ Հայաստանի անկախութենեն ի վեր 2 բիլիոն, այսինքն $2 միլիարդ ավելի ամերիկան աջակցություն ցուցաբերած է դեպի Հայաստան անալ մեր աշխատանքի պատճառով, և Արցախին ալ $45 միլիոն, որ Արցախը միակ հանրապետությունն է, որ չէ ջանցված միջազգային կետնի վրա, որ ուղագի ամերիկայան աջակցություն կստանա։ Ամերիկացի քաղաքական գործիչներն էլ խոստացան, ամեն ինչ կանեն, որ ամերիկյան աջակցությունն Արցախին շարունակվի, իսկ Արցախի անվտանգության հարցն էլ օրենքով ամրագրվի։ Անի Ռափյան, Կարեն Պետրոսյան, Երկիրն այսօր։